Բարի օր, հարգելի մեղվապահներ։ Դե մտնում նայում եմ, որտեղ ինչ է կատարվում, նայել եմ, ինչքան մարդ է նայել, ում ա պետք, ում դուռն է եկել, չի եկել, տղեկ ջան, մի բան ասեմ էլի, որ մտնում եք։ Դե դրանից ես գումար չեմ ստանում, մի էլ ասեմ։ Ձեր կլաս դնել են, այսինքն հավանել են, դա նշանակում է ոչ թե տարածել, այլ հնարավորություն տալ ժամանակի հարցով հեշտ բան անել էս զապիսն տնեմ YouTube, որտեղ որ հավանածություն քիչ ա լինում, ասենք երկու հատ էլ մի երեք, իրանց ռեկլամներին նայող չի լինում, իրանք է տենց են մտածում, ժամանակն կրճատում են։ Ժամանակի կրճատել, ասենք, այնպես չէ, որ ասենք մի ժամվա բան չեն թողել տնի, ժամանակ չէ։ Փոխանցելու ժամանակն կրճատում են, թողնում են, ասենք, 1 կիլոբայտի չափ, ասենք, էդի 2 կիլոբայտ 3 զապիս է լինում, որ էդի ես ուղարկում եմ, տևում է 2 ժամ, 1 ժամ, ժամերով նստում ես, անջատվում, նորից ես միացում, նորից ես միացում, ջանջալ լինում էլի, 3-4 անգամից հազիվ ստացվում է։ Եթե ասենք կարևոր է բան, ում ձեռ ա տալիս, ես չեմ ասում, բան արեք, գովացեք, ես մի չարեք, հարց կլինի, հարց կգրեք, հարց չլինի, կլաս դրեք, ընցեք, որպեսզի հնարավորությունը չփակեք։ Եթե ձեզի ոչ մի տեղ պետք չի, եթե իմ ասածն պետք չի գալիս, դուրս եկեք, քանակն ա 10 հոգի 10 հատ նայող։ Այդ դեպքում իրանք ասում են, развиваться լինում, մարդիկ էդա 10 հոգի են մտել, 10 հոգուն ձեռ ա տալիս, 10 հոգին էլ մեր ռեկլամ նայում են, կլաս են տնեմ, իրանց ընկերներ կնայեն։ Էդ աստեղ էդ ձրի տնելն է դա, թե չէ փողով ես որ տնի, հիմա լրիվ տնեն էլ ծախի չէր իրիք է։ Ես ձեր համար եմ տանջում, մտածում, հայ եմ, ասում եմ, լավ բան անեմ իմ ժողովրդին, ինչքան հնարավոր է, ինչքան հասկանում եմ, իմ մոտ ստացվել հիմա մի փոքր, ուզում եմ իմ փորձն փոխանցեմ իմ ազգին, իմ, ասենք էլ լրիվ չեմ ճանաչում, երկու-երեք հոգի եմ ճանաչում, բայց մնացածին էլի պետք է գալիս, զանգում են, հարցնում են, ես չեմ ասում մենք իրար չենք ճանաչում, ինչ է զանգել, ես օգնում եմ։ Տղեկ ջան, իմ հեռախոսի համար են Տելեգրամով էսա։ YouTube-ի վերևի մասում էսի գրած ա, որ չգրեք, պահեք մտնեք, որ նայեք, մտավորապես կա, կարաք հարցեր դեպքում լուբոյ մոմենտ զանգեք։ Էս էսքան էս սայթի համար էլի, որ ասենք էս զապիսները հեշտանա, ոչ թե ես ձեր համար տանջում եմ, իմ գործերը դժվարացնում եք, էդ ա հարցը։ Հիմա դեն անգամ նորից բան արեցի, նայ, ինչ եմ երկրորդ անգամ էս նույն բուժման կերի բանի հարցերն մտցնում էս գործի մեջ, որպեսզի հեշտնա ձեր գործն ու ավելի պարզ դառնա։ Տղեկ ջան, քիմիական նյութերով բուժում են էդի թուլացնում են մեղուն, դու լավ գիտեք, ինչ դեղամտավ օրգանիզմի մեջ դեղորայք, անտիբիոտիկ կլինի, ինչ կլինի, ճիշտ է, մի տեղն օգնում է, այն մյուս տեղն թուլացնում է։ Նույնն էլ մեղուների մոտն են, մեղուներ մեր նման բան են էլի, նույն մեր աճախականության, նույն մեր, ինչ որ ասում, օրգանիզմի պես օրգանիզմ է, իրանց մագնիսական դաշտն մերնին շատ նման է, իրանք էլ մեր պես 528 ինչ իրանց հաճախականություն մերն էլ է նույն, վերջը էլեկտրոնային սիստեմը մեր նույնն է, նույն ձևի էլեկտրոնային սիստեմը, նույն ձևի օրգանիզմը, դրա համար այդ ամեն ինչը մեր պես է, դրա համար պետք է մեր պես նայենք, էլի, հիմա քիմիա, դեղ, բան, իրենց էլ իրաց վրա են ազդում։ Դրա համար մի հատ թեթևակի անցնենք նորից այդ կերակրման ձևերին։ Տղեկ ջան, պալինն գրած ա ոնց ճարեմ, ինչի ա նման։ Տղեկ ջան, YouTube-ի կանալ կա, Google կա, մտնում եք գրում եք պալին գորգի, նկարն բերում ա 15 հատ նկար կա, նայում եք, մի տեղ գրում կա պալին ես իմ ինչ, մի ալին է պալին գորգի, նկարն նայում եք, հազար տիպի այդ նկար դրուկ ա, ծաղկած, անծաղկել, ամեն տիպի, ասեմ ծաղկածն կծուն ա, եթե աշնան հավաքելն ա, չորացնում եք 100 գրամն եփում եք, անպայման դե մի 5 րոպե եռա, նոր կերտակ հետի տրախենի կլեշչա թափում, բանա թափում, կա դրա չծաղկածը, մի շուտ եք հավաքում, էդ էլ չորացնում եք, էլի կարաք 50 գրամով, մի 100 գրամն լցեք առած եռացնելու արդեն մեջ, 50 գրամով եփեք, տաք, էլի նորմալ իրանք զգում են, շատ լավ են զգում, դե արդեն էֆիրին յուղն կա, տիզն փախնում չի կարում, ձու տնի, պալին գորգուց ինչ որ տեղ ձու կարա տնի, էնի կծույա տիզն ա թափում վրավից, Ուտելուս մռմռում ա, լավ դուրն չի գալիս։ Բայց այն ջահելը, որ երիտասարդ լաչ ծաղկածն եք դնում, այդ յուղի հոտից չի կարում ձայթին գտնի տիզ տնա, ուր մնաց թափա։ Ամեն էլ պալեզնի ա։ Հետո, ասենք, պիժման ա, մեր պերեցն ա, կարմիր բիբարն ա, 50 գրամով դոզաներ ասել եմ, շատ լավ օգնում ա։ Պիժման էլ տիմոլն էլ, հաշվի տիմոլ ա, դրեք ջան, տիմոլ դրերի մեջ են սովորական է, բան են դե, պիժման բիպին, տիմոլ եմ ասում, կներեք, բիպին ա, պիժման հաշվի բիպին է դրե մեջ, բերում է, դնում եք, մի հատ ցելոֆանի մեջ, օդի մեջ կախում եք, չվերնում, պահում եք։ Երբ մեղվին ուզում եք գարուն կերտակ, հետո կարաք հիմա էլ տնեք մեջ, այդ հոտն տալիս ա տաքությունից, տիզը նտրա հոտն չի կարում տանի, փախնում, սատկում, վերջը, այդ տերիտորիայից դուրս ա գալիս։ Շատ ա օգնում, էդի սա տարին կարա օգնի։ Մենակ բերքի ժամանակ պետք է հանեք, բերք հավաք որ սկսում ա, պետք է հանեք։ Աշուններից կարակ տնեք մեջ, տիզն վերանա, միրն լավ ձու տնա, ամեն ինչն տեղին ելնի։ Պիժման էլ է տես, տիմոլը զաթե կարևոր ա տալիս եք։ Դե էլ համարյա լրիվ մեր բուսական, այսինքն որ դու պալին եմ ասում, պիժմա եմ ասում, էդ ինչ որ կա, այն մեր չայի որ հավաքում եք դաշտից, էդ էլ կերի մեջ գցում եք, լրիվն էլ յուղեր ունեն, շատ լավ ա։ Դնում եք, օգնում ա, շատ լավ օգնում ա։ Այնց որ տզի հարցն բացառված ա, որ դու այդքան տզից բողոքում եք, այդպես բան անում, էդի ճիշտ չէ էլի, որ դու ժամանակին մեն ինչ անեք, մեր բույսերն հավաքեք, տնեք, չվերցնեք խնամքով, ինչ заказ տակ какой-то почтից նայեք, որ երբ բերա, հազար հավաքեք, դրեք տուն, մի անգամ հավաքես 10 տարի քեզ երիք ա։ Քիմիական ոչ մի բան կարա չտնես, մի բույս դրեք քիմիայի վրեն, մի կվա քիմիան էլ լավ չօգնում։ Հետո պիղտան ա, տղեկ ջան, պիղտայի համար ես ասեմ, պիղտան շատ վտանգավոր դեղ ա, եթե քսվի բանին, մեղվին, հենց մի տեղ կպավ թաթին գնաց մոր վրա ով ընցավ, կպավ մերեն կսատի։ Որպեսզի ռիսկի չդիմեք, հենց աման եք բան անում, ճարում, բարակ ընկա, բանը կենքան, կարագ դաժե այն մեծ կաթի պրոպտի կա, որ ֆռում են, փակում են։ Երկու երեք կաթիլ գցում են մեջ, մի հատ մառլաչ են, լուսամուտի սետկա կա, որ այդ մոծակների համար դնում են։ Դրան սիրուն կապեք, վրեն իզալենտ կապեք, սիրուն կաթ դնում եք, շպրից կողմի մեջ, այդ ծակից, որ չքսվի, մեղուն չընցնի վրով։ Երկու կապլի գցում եք բամբակի վրեն, դրա համար այդ հոտն տարածում ա, տիզն փախնում է, տերիտորիային էլ մոտ չի գալիս։ Առ հայի նա աշխատում եք, մեղուն լավ ա զարգանում, թարմ ա մնում ու վերջանում է դրանով։ Դե ջան, մեկ էլ գարնան, ես արդեն ես երկու օրվա մեջ 50 մարդ զանգի, ասում ա, ոնց ասենք, տղեկ ջան, մեղվի քանակին մի նայեք, շատ ա, քիչ ա, էն էս պիտի տնեք, որ քիչ են, պիտի պարտադիր, երկու ռամկա երկու լինի, թո պլոտնի կայնի։ Վրեն շարքցեք, լրիվ ծածկեք, երկու ռամկեն խոնավություն չունի, որ բանանա։ Ես իմ իշկանա էլի, խոնավությունից կսատի, որ տաք լինի, մերեն կարնա ձվա։ Երկու ռամկի դեպքում կարաք ռամկի վրեն լցեք, հեսա մի հատ բան լցեք, տնեի վրեն մերեն տանը, եթե մեղուն տանա, եթե մեջ տաքանա, թռիչ կլինի, լավ թռնի, կեր պալինով տնեք, բանով, որտեվ լուծի բանի հարց որ չլինի, շուտ մաքրվեն մեղուներ։ Բերեց հնապան, այդ լրիվ կերակրել մի ամիս, որ կերակրեք, լավ կլինի։ Ավելի լավ որ կողի կերակրիչներ ունենաք, փետից ամաներն ա լավ, ամեն ինչ մեջ օգտագործում է, շատ լավ ա, ախտանել էլ սոդա ջուր ա լցում եք, մի հատ թողում եք մի երկու րոպե մեջ մնում ա, կոել ջուր, սոդա, լրիվ մաքրում, մի հատ էլ լվացում եք, չորանում, պրծնում ա։ Էս էլ այդ բուժումների մասին, տղեկ ջան։ Էլ այնենց ասոբի բան չկա, որ ես ասենք, ասած չլինեմ ուրիշ տեղեր, մի հատ էլ բան կա, էս տզերի մասին, որ ասենք, ասում եք ոնց անենք, տրիպլեքսը, ինչա, դե ես կարճ եմ ասում, դե մի երկու հատ լեզու ջարդելու տառել ա գրուկ։ Այդ տիզը, որ իբր շատ վտանգավոր է, այդքան վտանգավոր չէ։ Վտանգավոր մեր չանելն ա, վտանգավոր բան էլ կա, ցեցն ա մտնում, ինչ որ դնում ավելի շատ ձու են տանում, ուտում դրանք։ Մլիկներն ա, որ լցում են միջն, լավ էլ ձու են տանում դրանք։ Էն օրական 1000 հատ որ ծվա 500 նախ տարող են։ Քաղցրություն էլ են տանում, էն էլ են տանում, որ դե մեղր են, դե մլիկ։ Մլիկներ դեմ պայքարել համար ինչ դեղ էլ տնեք վերջ մտնում ա, ամենաճիշտն, բորնի կիսլատեն ա լա պայքարում դեմ, դեն էլ թունավոր ա, ես իմ Աստված չանան գնի մի տեղ, դրա համար խորհուրդ չեմ տալում։ Ամենաճիշտ, էս այս բաներ եք սարքում, պոլ դույմա կամ մի դույման այս տրբի վերին մի հատ ցոգոլ եք սվարկանում, պլաշատկա։ Որ գնացիք դաշտ եք ետում կամ բան, թող միշտ էլ բարձր լինի, ոչինչ, տեղ կդզեք։ Պետական պահ մեկ երկու հատ շռուբով կպցրեցիք, էլ կարաք տուն բերելուց հանեք, բերեք, էլի, որ դաշտի մեջ մլակներ շատ-շատ են։ Մի հատ էսենց են կոնսերվ բան կայ, կամ ապակու բան կայ, մենակ չխփեք, ջարդեք։ Սալյարկա լցում եք մեջ, պիտի մլակն ելնի, չի թռնում ենի։ Պիտի ելնի մտնի միջով ելնի, չի կարա ելնի։ Շատ ապակսում, вообще չեն էլ ելնում մեջ, էդի ամենալավ պաշտպանելու միջոցն ա մլակներ։ Թե չէ տավուտ քսել, սալյարկով տրապկա պատել կապ չունի։ Հենց օդն գնաց, լավ էլ ելնում ա վերևով։ Էդ էլ է դրա մասին ասեմ։ Իսկ էս տրիպլեքսա ինչ այդ բանը, տղի ջան, հիմնական ամենավտանգավորն մեր մամա թերթերն են։ Մամա թերթեր հիմա դե դիտեք, ամեն ելած մամա թերթ սարքող պետական էլ է ձև է սարքեր եմ, իտենց իմ գլխին եկեր ա, զանգե բան եմ արել, դրեր եմ ինենց լավ ձվեր էր, մի պոլինե ռամկա պատահական էդի երկրորդ տարին, 12-13 տարի առաջ էր։ Դենես լավ ձվեր ուրախացել, ասի 10 օր հետո իթամ լռը փեչատած կլինի ավեսանայել, եկա չկա, կեսը։ Դե դա զիգզագ։ Դա որ ծնվեր էր մեղուներ դուսեր եկե, համարյա որ ասեմ, այդ սևությունը զեբրացիան նման էր, էլի, սպիտակ սև, սպիտակ գլուխ չի անում ինչա։ Բելարուսիայից մի հատ տղա կա, լավ մասնագետ է, էլի, նորմալ մասնագետ է, զանգեց հարցրու, ասի, կարող ա կոլ իմանաս ինչից է։ Էս էս բանը էլի իմ հետ, մինչև հեսա մի 10 օր ա մտածում եմ, գլխի չեմ գնում, ինչից է, ինչ է, կարող ա մի բան ինչ եմ արել, բան։ Դեղ էր հարցրել, բան, ասի, չի, տես բան չեմ արել, ցողել, մուղել, լցել, բան, չի ասի։ Զանգեց Ռախմատուլին գրի, ասում, ակադեմիկ, կարող է լսած ելնեք, հարցրեց միանգամից այդ մամա թերթի ձևն, հիմա այս նկարագրեր իմ մոտ կար, այդ ձև ուղարկեցի, ասավ, ես հենց ասեցի, հա, точно դրանց է, ասավ, մամա թերթերից է։ Հիմա որ տեխնիկի պարաֆինն էժան ա, 1 եվրո ա, եվրո 20 ցենտ ա, ինչ ա, իսկ պիշչևոյն 18-20 եվրո ա կիլոն։ Շատեր տեխնիկի են առնում իրանց թմախից 100 գրամի տեղ, ինչքան էլ կուզա խառնե, վեր թույն ա։ 100 գրամի տեղ կես կիլո են խառնում, 1 կիլո են խառնում, դու ես իմ 10 կիլոյի հետ 3 կիլո խառնում են, հետո որպեսզի գարմոշկա չկայնեն, օպերայի վարագույրների պես կայնի, ցերեզին են խառնում, հետ են էլ ուստոյչիվսն ա պահում, ուղեղ կայնի, ելնում ա թույն, մեջ էլ գույն են տալիս, լավ դեղին սիրուն գույնավոր տալիս են, ասում են փայլում էր բերինք։ Նա բերում ես, դնում ես, այ այդ վիճակի մա իմ մեղուներ էլ է, նույն վիճակ ձեր մոտն ա լինում։ Դու պրոստո չեք զգում ինչի համար, որտեվ դրա համար երևակայի այդ սև բաները, որ դնում եք, կամ դրա համար չեք անում, փոխում ռամկեքը։ Կամ էլ ասենք փոխում եք, ուշ-ուշ է փոխում, ուշադիր չեք ելել։ Կամաց-կամաց ծվելու որ մի 10 սերունդ սատկում ա, ծվում ա, մեջից մաքրում անում են, նորից ա դնում ծվում, դե պարզ ա մեջ պակսում է այդ թույնի քանակ, այդ հալով ավելանում, վերջում դառնում լրիվ սև։ Էս սևի տարբերությունը էս ցենց ալիքներով ա սև ելնում էլի։ Ինչ որ վերեն մի հատ փչես, սև սիֆտակի վերեն մի հատ գույն փչես, սև վերեն շատ ա սևնում, սիֆտակի վերեն մուգ նում ա։ Այդ մամա թերթերի առնելու համար, տղի ջան, որպեսզի դու այդ գործից, այդ դիզն ձեր ձեռոջ բերեի տուն, ստուգելու վարիանտ կա։ Էս էս լավ սիրուն կլորացնում եք, լավ որ փափուկ լինի, օդ չմնա մեջ։ Մի հատ էլ բաժակով կամ բաժակ չեն սրվակ, այս էս բաներ կեն անալիզի որ վերցում են։ Հողի եք տանում սովորական 40 գրադուսանոց հողի։ Էդի գցում եք մեջ, եթե իջավ տակ, ուրեմն մամա թերթի իսկական մատերիալ ա, կարող ա մեջ լինի, վնաս չտվող լինի։ Բայց որ մնաց, իջավ չհասավ տակին, մնաց կես, վերև, ավելի վերև, ինենց կա լավ վերևն ա վռում։ Ուրեմն իմցեք էդի չափերի տարբերություն ա խառնելու, ոնց լինի դրա մեջ 20% կսատի, 15% կսատի, 30, 50, որ լրիվ վերևն ա կայնում, էդ համարյա դրա մեջից ելած մեղուն կարող ա ծնվի, բայց իմունիտետ էլ չունենա, կեսին չէ, մի 30% կծնվի, մնացածը տենց հա ձաչեր կվերանա, կծվեն, հա դուք բացի ծված ա, կո լավ աշխատում երեմ, բայց մեղուն առաջ չի թում։ Ուրեմն տիզն ա խանգարում։ Շատ ժամանակ է տենց էլ են մտածում։ Նախ այդ մամա թերթը նմեն ինչ գալիս ա, Սկզբից դզելուց, մամա թերթն դուզ է, էսի դուզ է, պրիչին կարաս ճարես։ Եթե մի քիչ մամա թերթնա, մի քիչ մեղունա, մի քիչ մերնա, որ դե մենտեղ մի քիչ է տահաջին, մե յոթ մասնագետա պետք որ մեն անալիզ անեն գտնեն այդ մին ինչն։ Որ իմանաք ինչ ինչ ոցա։ Տղե ջան, իմ ասած էտա որ դու մամա թերթերն էլ ստուգեք, հետո ես կարնան վերան այդ տաքացումն է տղեկ ջան, տաքացում շատ պարտադիր է, որ ասենք մոտ տնեք, էլ էդի լավ արեք, չհիվանդացնեք ասկաֆերոզով։ Հետո ես կերակրել հիմնական բան ինչն է լավ, տրախեինի կլիշն է դու թափում։ Որտեղ ոչ մի տեղ քիմիական տեղն էդի վրիտ իզնա թափում, դու վրից թափում եք, մի հիվանդություն բուժում եք, մեկն չի բուժում։ Տրախեինի կլեշչն է տենա որ մեղու թռավ գնաց ջրի գնաց երկու անգամ ծաղիկ բերեց, էլ չի գա։ Մի 500 մետրա թռ որ մոտ է, էդում գալիս է, ուրախանում ես, բայց որ մի հեռացավ, էլ էդում չի կարում գա, որտեղ շնչառություն կտրվում են գնում է։ Հաշվեք թոքաբոր մարդին պալտոն հագցնեց, ասես արդեն էսի հիվանդ չէ, կարա վազնի։ Ուր էլ վազնի շուշ կդրվելու է, այնց որ դրան էլ ուշադրություն դարձրեք։ Ամեն ինչը պիտի հաշվի առնես։ Մեղվապահ, եթե մեղվին բամա պիտի ցուցակի մեջ գրի, այս դրամ պիտի ուշադիր լինեմ մամա թերթի գործելուն, նտրա ցակն, մի հատ կետ ես դնում, տենամ ծվերը, նկարում ես, ծվածի տեղը նկարում ես, թազա մամա թերթ ես դրել, նկարում ես, ինչքան էլ ծվ է, 10 օր հետո գալիս ես, էդ քո նկարածը չափեն փեչատած է, թե չէ, էդ քո նկարածը չափով, որ ցայտ դուս են գալում տեղներում է, լավ թե չէ, մամա թերթի պարտիան լավ էլ է, մամիշ չէ։ Դες համար էտա պիղտային կրիշկով ծածկում տեն մեկ տակ, երի բանի հետ մի խառնեք, էդի վտանգավոր է, նվար փչումը չում եք, դրա մեջն էլ կա մի որոշ մարդ կա էդի, ասենք, այդքան, ասենք, ինչ կա, մեն ինչ թույնավորություն կախված է դոզայից։ Բիպին էլ առաջ ցողումի ոչ մի բան, բայց հիմա ցողում են շատերին վարի էդում։ Բիպին խանգարում է մոր ծվելուն, նաշում որ դու հետ եք ընկնում գործից, էդ ծվելն ա, որ մերն մի ամիս չի կարում ցու տնի, կարող է վստի չկարնա տնի, ազդում ա վրեն։ Նույն էլ բանն ա, պիղտան ա։ Որ քսվավ, նայած ինչ չափա քսվե, կարող է մի փոքր քսվի, էշը ցած վրա երկու ամիս քեֆի տակ, բայց որ թույնավորված ա, չի կարող աշխատի։ Բայց որ մի շատ քսվավ կսատկի, կասես, ա, դենաս ինչի սատկավ, ուրեմն հիվանդ է։ Ամեն ինչն կախված ա մաքուր գործ անելուց։ Հետո միշտ էլ ձեր փետակները դզեք տղեկ ջանեն։ Դες ինչն, այնքան ուզում եմ որ շատ օգնեմ, բայց ոնց սկսում եմ ձեզ օգնելու վարիանտ չունեմ, որտեղ դու ձեզի չեք ուզում օգնեք։ Պատկերիչնիկ որ ասում եմ, ոնց որ քեֆրեմ ձեզի, դու նեղանում եք, դա իբր չեն հասկանում չէ։ Տղեկ ջան, 10 սանտիանոց վերնարկ դրեք կրիշտի տակ։ 10 սանտիանոց։ Որ այդ վերնարկն տնեք վրեն, սիրուն բարձն տնեք, ծածկեք, կրիշտեն տնեք վրեն։ Բարձից կրիշտեն պետք է լինի մոտ մի 7-8 սանտի բարձրություն օդ խաղա, օդ։ Հասարակ օդ, որ պարն մջից ելնի, բարձրնա վերև, իթալու տեղ ունենա։ Դու այնց հետ դնում լրի փակում կային մը չի կարի տանստերից պարն դուրս գա։ Դրա համար էլ ձեր մեղուն քրտնում սատկում ա։ Շատ մեղ ունեցողն դու մի հատ մարդ ասա, պոլնի մեղուն տարաներ չսատկավ։ Լուբոյ, ձեր մոտ միշտ առողջ մեղու դուրս ա գալիս 2-3-4 ռամկին։ Ինչ համար, որտեվ ջերմություն չունի, որ քրտնի սատկի, սառած ա։ Այդ սառ մոմենտը, երբ տաքանում, նորը սկսում տաքացնել, իսկ ուժեղ մեղուն դուսն 10 աստիճան մարոզ ա ներսցնենի արդեն ցու ա տնու, որտեվ ուժեղ ա, ուզում ցու տնա։ Դրա համար եմ ես միրեմ փակում, որ ցու չտնա։ Դու էդի չեք անում։ Եթե փակեց, ձեզ էլ չխանգարա, չի քրտնա, հանգիստ իր համար մն մենքան ժամանակ մաքրվում, ծաղկափոշյալը բերում ավեսով։ Հենց մորն թողում է ձակ դրեց, արդեն այդ մեղուն սկսում ա միանգամից թռնել, ասում ես, համար չի թռնում, իսկ խից է թռա։ Ձակի համար ամեն ինչ եթում են սատկում են։ Դրա համար շատ մեղվի տերն, եթե ուզում ա 10 ռամկանոց մեղու տանաներ դուրս անա, վնաս չլինի, պիտի մերեն փակա։ Եթե չէ, պիտի 6-7 ռամկա տանաներս, որ նորմալ լինի։ Այդ դրան ուշադիր ելեք, տղեկ ջան։ Այդ մեղուն որ քրտնում ա, սատկում ա, կետ բերում, տզով ա բերում, անտիզ ա բերում։ Այդ ամեն ինչը դուք դե հաշվի առնեք, որ ձեր մեղուն ոնց սաստեմ, ինչքան քիչ սաստի մեղուն, այդքան լավ ապրում։ 10 ռամկանոց մեղուն, եթե 10 ռամկին էլ պոլնի նստուկ ա, կարաս վրեն շարջ գցես, էտես տնես ձմեռանոց։ Կարակ մենակ են դեմի մասն, էս չափ։ Պալոսկա տրապկա գցեք, որ մեղուն զգա այդ մասի իրա վերևից սառութն քիչ ա գալիս, էդ տրատակ դեմից ուտելով հետ գա։ Այդ ժամանակ, Ձմեռ կարաք պրոստը ստից շուեր բարակ պրոստին մի հատ գցեք վրեն, թակ մի պրոստին։ Ոչ մի բան չգցեք, մեղուն այդքան բան չանում։ Չի վատ զգում ցրտից։ Իսկ այդ մեղուն մի հատ շուեր գցես վրեն քրտնավ, լրիվ կսատի։ Խոնավություն, որպես է լրիվ դուց է գալիս։ Մի վախեցեք, մեղուն չի սառում, տղեկ, մինչև 60 աստիճան։ Դու տեսաք իմ մեղուն ինչքան ուժեղ էր, նկարի մեջ կա, ձմեռ բացել եմ, ցույց եմ տվել, որ տերեմ պրծեր, ասի պիտի տնեմ, հեսա մի 20 օրվա բան ա մի ամսվա։ Մեր մոտ 25 աստիճան, մոտ մի 20-25 օր պաշտպաներ ա։ 15 ցերեկ 26, 25, 23, իջերա 10, նորից բարձր 25, լավ, մինչև հիմա վաղ չի, մյուս օր նորից 15 գրադուս մինուս ունենք։ Բայց մեղվի վեճին չէ, որտեղ միրեր փակ են։ Եթե միրեր բաց լիներ, 3 օր տաք օր արա, այնա ստի զրոյի մոտ։ Հիմա ցվերին։ Այդ 25-ի վաղ լրիվ կնստին ցվեր վրեն, տեր չին ուտե կսատին։ Իսկ թույլ մեղուն չի կարում տաքացնել, որ ռիսկանել լինի ծուտ տնա։ Դրա համար ձեր ուժեղ մեղուներ սատկում են։ Դե բարի գիշեր, տղեկ ջան, ինչ ասեմ, հարց կլինի, զանգեք, համարն կա YouTube-ի կանալում, գրեք, մի մոռացեք այդ ավանելա, պտիշկա է, այս ինչա տրեքը դրանով ինձի ոչ մի բան չկան, պրոստը որ դնելն ա դժվար։ Տեսքան կործանում եմ, մտուց հետո էլ տանջում եմ, որ տնեմ, ասում եմ, մարդա կարող է մեկին պետք է լավություն լինի։ Հիմա ասենք մի փոքր բան դες պահես, չասես, էդ էլ վատ բան ա։ Մարդի պիտի օգնես։ Մանավանդ որ ես ձերի եմ օգնում, ոչ մեկից ոչ փող եմ ուզում, ոչ բան եմ անում։ Հետո էս տղեկ ջան, դե բարի գիշեր, բարի գիշեր, հաջողություն, լավ գարուն լինի, լավ բերք ստանաք, լավ փեթակներ առնեք, այդ բերքի հաշվին վաճառեք։ Ամեն ինչ լավ լինի։ Հետո ծաղկափոշի բերգա, պրոպոլիս հանեք, հավաքեք, ափսոս, էդի լավ տեղա, ձեզ էլ պետք է գա, կօգտագործեք։ Դե բարի գիշեր, Ժորժ ջան, հաջող։ Սենց անեք, տնեք, մեկ էլ երբ բան կլինի, ստի փոփոխություն կլինի մեջ, թե չէ, եթե չլինի, ես էլ ձեր պես վիդեո կանեմ։ Հիմա տոնձի նայում, ես էլ ձեր պես ձեզ հետս կնայեմ։